Ողջույն բոլորին, դուք գտնվում եք Ավկազ Project ալիքում։ Այսօր ձեզ ներկայացնում եմ մի ավտոմեքենա, որը ահավոր ձևի հաշկածակում։ Այդ ավտոմեքենան դիտեք ներկա պահին։ Անենք էն ինչ միշտ է կարանք։ Ես դանակ եմ դեմս մի սաղ ենք կարանք։ Լուզը թութում սկիզբը դրի 18։ Պատկերացնում եք ինչ ավտո է այցի։ Չի ոտնի, բայց դե вообще պետք չի դա քեզ, քեզ թվում ա կախարդանք, ես սիվոլիշ հերթական խփած վերցած կորդինատը բարդաչ հոգում գրինդր, եթե թրու չի պոնտա, բասս կդաղիճի պոտա, թունավորա անակոնդա, պիզդեց չկա կոնկա հետը ռեպիս։ Լավ, սիրուն կանեք, սկսենք աբզորը։ Սա ուղղակի իվա չէ, սա բնավորություն է։ Ձևի մեջ թաքնված գիշատիչ։ Այս ավտոմեքենան Հայաստանը ծռում, թեքում, քաղաքում, լուբոյ տեղ, ցանկացած միջավայրում։ Նաև շեշտեմ, այս ավտոմեքենա ճանապարհի վրա իր օրենքներն է թելադրում, թե ով ոնց քշի, ով ոնց գնա, ճանապարհ ա տալի, թե չէ։ Ասեմ, վրան փոխված են լիքը բաներ։ Ու նաև շեշտեմ, Հայաստանը տենց համարյա թե 90% հետաքրքրում է, թե այս ավտոմեքենան, ավելի կոնկրետ Լադա Նիվան։ Ոնց է ինքը, կամիարը։ Ոնց է զավոդ վիճակից դուրս գալու, սա սիրու տեսք է ունենում։ Այս ավտոմեքենան փոխված է վրան ֆարերը, ստոպերը, ու ոչ եմ սաղ փոխած է կոնկրետնի։ Մանսորի ֆարեր ա դրված վրան, աբլիսովկին է փոխած, Սալման պատվարնիկներ ա դրված, տումանիկ նաև Սալման։ Ու այս Ուրբանի լավը, լավը էնի ա, որ այս Ուրբանի շիթը սեռի չի, սովորականների պես սեռի չի, հենց սև ա։ Սևը սեռի մեջ համարյա թե։ Բանտաժները R20 հայավարի քիթը բարձրացրած շատ իդեալական տեսք ա տալի։ Որ նայում ես ավտոյի վրա ես նայում, միանգամից զզվում գալիս է վրեդ։ Այդ տպավորությունն է։ Սրանք ա գույնը փոխած, փայլուն ա սարքած, որովհետև սրա համարյա 90% նիվեկի վրա դրված է սեռի գույնը, մատը 7։ Ստոպերը զավասկոյ ա, կլասիկ վիճակ ա դրսից համարյա թե։ Նաև ասեմ, հասկացողները կհասկանան, իրա այս ռեզիները, յոլկեք են ասում այս ռեզիներին։ Շատ հետաքրքիր տեսք ա տալի, ասեմ, նաև ամենահետաքրքիր պահը Black Edition-ն ա, լի իրան շատ սիրուն վիր ա տալի։ Հայլիները 222 223-ի ա, չեմ հիշում։ Սաղ ֆունկցիաները միանում ա, սաղ աշխատում ա։ Ու մի հատ բան ավելացնեմ։ Slim Dugger, motherfucker. Արենցը մենք է ուստանովկա ունենք, էլի յանը բան ասի, ասեմ, վրան դրված է Bosch հայավարի։ Ծակում էլի։ Ինչ անենք, հիմա ասենք սալոն։ Օպերատոր ջան, դուրը կամ։ Հիմա նայեք, ժողովուրդ։ Սկսենք սալոնի ամենահետաքրքիր մասերից։ Փայլեցված են էլի դետալները։ Փայլեցված են։ Գալ։ Ռուլը, այս ռուլը տարբերվող ռուլերից, ռուլերի, թու, արա, ռուլերից է։ Կարած, նաև շեշտեմ, կարած էլի փայլեցված դետալներ կան ստե լիքը։ Ուստանովկեն լավ ուստանովկա դրած, զուտ պետք չի տենեք։ Նաև ասեմ, աստղային երկինք ա դրած կլասիկ ձևերով։ Հա, ի դեպ, իրա այս կոժերը, կոժը շատ տարբերվող գույն է, երևի Հայաստանում տես կոժի գույն չեմ տեսել երբեք։ Տես համարյա թե իմ շորի գույնից տես բան էլի կոժը համարյա թե։ Շարժվենք, շարժվենք։ Օ, ամենակարևոր բանն եք մոռացել։ Ժողովուրդ, նաև շեշտեմ, այս ավտոմեքենայի մոտորը, սա գիտեք էլ նիմի մոտորի ձևը, չեմ ցույց տամ ձեզ։ 1.7 լիտրա 1690 կուբ է։ Շարժվենք։ Ախպեր, ինձ ձմերուկու կեսն ա պետք։ Здесь перед ним пара, но жив, пробираюсь до бара. Я не спит, нет, я не знаю, кто это. Сзади женский голос. Бля. Crazy. Louis V sandals. Մի քիչ հետ տվեք, որ մտնեն այս մարդիկ։ Երբ դա գալիս ենք, դալում ես պատմությունները վերջին սկսում։ Ապա գնա դեմով անց է, սիրում։ Ապա կամերա կարես նորմալ կարես, որ անգես։ Ապա թեքի մի քիչ այս Узкие щёлочки։ Узкие щёлочки։ Մի հատ հետ երգը։ Արա դեմով գնա իր անցներ էլի։ Չեմ կարող։ Քիչ ես կարա։ Անասում են անակով ոնց մտնել։ Узкие щёлочки։ Узкие щёлочки։ These sandals, crazy, hoes act scandalous. Yeah, these supermodel bitches be fans. Drop the pack off to a man and then I go hold hands with them. These sandals, Ես կարող ես։ hoes act scandalous. Yeah, these supermodel bitches. Ոնց եմ զզվում սենց հավայի վարորդներից։ Ասում ես, հա, ասում ես։ Արբասը զավի տամ, ասում ինչ հետևից եկել։ Բարձրացրեք պատուհանները, ինչքան ուզում եք բարձրացրեք, բայց մեզ մի խանգարեք։ էլի։ Ձեզում։ Մինչ եւ մնացած ժողովրդին։ Բայց մենք վիդեո ենք նկարում։ Անցնում են գնանք, ու էս մի պահն է, էլի, անցնում են Չէ, գնանք։ էլի ինձ տհաճ է այդ։ Ձեզ օքեյ, ձեզ բարի ճանապարհ, հաջողություն։ Սպասեմ մինչև գնանք։ Ապայման։ Je vous parle d'un temps que le moins de 20 ans ne peut pas connaître. Montmartre en ces temps-là. Հասկանում եք, չէ՞, ոնց է ինքը թելադրում ճանապարհը։ Jusqu'au sur le fenêtre. Ինչ։ Արա այն երգը դի առաջվա։ Այն որ դեր իրենի լավ տարակցնում էր։ Louis V Sandals։ Louis V Sandals։ Նիվի կայֆերից մեկը։ Անկեղծ, սուս եմ, բան չեմ կարող ասել։ Տենում եք ձեր աչքը, ոնց որ վիդեոյի առաջին հատվածում ասում, ավտոն արդեն իրան լավ թելադրում է ճանապարհը, թե ով ոնց պիտի քշի, ով երես խլացել է ոնց։ Ոնց ով պիտի քշի, ով ինչ պիտի անի։ Ժողովուրդ, ինքը բեսամ ստիլի ավտո, իմ երազանքներից ավտոներից մեկն է, իվեն որ պիտի առնեմ։ Ես ունեմ երկու հատ երազանքի ավտո, Նիվա, խոսք եմ տալիս ձեզի շուտով, շուտով չեմ ասի, տես մոտ մի ամսից, մի քանի տարուց։ Մի հատ նենց Նիվա եմ բերելու Հայաստան, որ տես Հայաստան պես Նիվա չի եղել, կարող է եղած էլի, բայց ես չեմ տեսել, նաև շեշտեմ էլի մարդիկ են կողքին դրել, ասեմ, ախի տեսնես։ Հիմա ասեմ էնի, որ բերելու եմ նես Նիվա, բայց ուրբան չէ։ Բերելու եմ Dodger։ Dodger, Dodger։ Dodger եմ բերելու սև գույնի քիթը, ահա որ տնգած, որ սենց, այս սենց է, որ գալիս է վրե, դե տպավորություն։ Ուրիշ ինչ կարամ ասեմ, հա, երկրորդ երազանքիս ավտոն է կամ M5 F10 կամ M5 E60։ Երկուսից որևէ մեկը։ Հիմա որ F10-ը վիճի մեջ, բայց ժողովուրդ ջան, մի քանի կադր է սալի մեջ սակշելու ընթացքում եւ բավարարում ենք այդքանով։ Մի քիչ տենց հայկականի մեջ ռեփ։ Սինում էլի տենց Նիվան այդ ռեփը էլի։ Չեմ ասում, ես անկեղծ ասեմ, գիտեմ կարող է մարդիկ հիմա դա չընդունեն։ Մեր տաքսին է եկավ։ Ուրա։ Ուրա մեր տաքսին, հենա։ Հենա մեր տաքսին։ Yandex-ից ենք պահվում, գալիս է։ Սո ժողովուրդ ջան։ Տաքսին եկա, դե մենք գնացինք։ Անկեղծ ասեմ, տաքսի խանգարեց էլի մի քիչ։ Անկեղծ ասեմ, Խանգարում են, ապե, խանգարում են։ Անկեղծ ասեմ, ես Եթե ռապի չեմ սիրում вообще, առհասարակ ռապի չեմ սիրում։ Տենց կարող է քիչ-քիչ էլ տենց մեկ-մեկ ազվադեպ լսեմ, երբ որ տենց մի քիչ անտրամադրի։ Դե հիմա մտ հայկական ռեպ միացնենք ու շարժվենք։ Տենց տենց մեծ կբերես։ Դիմավոր ենք Վահագն, էլ ես լավ երգի տակ։ Էսի ֆրմեր նույն ձև առաստիկով, ասացնելով անցավ վիպոն, ֆրսնելով ասա միլիոն, երրորդ պատ բույց հետո մունը թալո, ասա անգեր ալո, ասա անգեր ես որ լոքս ես, ասա անգեր իմ մտքերով, էլի ասում ես ինձ խալը քոչ է, ես չեմ ուզում ես քոչեմ, բայց ամեն հենց ճահիճ ա, քաղաքս պալաշ դահիճ ա, լայֆը ստե գրավիչ են, շապիչ շատ ինչը որ քեզ, ռազգա կարա կործանի քեզ, կարա բարձրացնի քեզ, իջած ինձ որ հետո մրսես, հալում են սառուցալ օվկիանոսի բեկորները, բայց էդ ինձ Հալում են, հալում են։ Ժողովուրդ ջան, ավարտենք այսքանով։ Կհանդիպենք մյուս շաբաթվա մեջ։ Մյուս շաբաթ ցույց եմ տալու ձեզ BMW F06 M6։ Ձեր հետ էր Գոռը։ Բոլորիդ մաղթում եմ առողջություն, համբերություն ու ձեր նպատակներին կարևոր հասնեք։ Վանավաչ են անում մեկ-մեկ դաժե դրամները, սպիները, դարեք ես էին մի կեսն է գրամներ են։